Հինգշաբթի օրը հանրապետականների ընտրական բանավեճի ժամանակ Թրամփի մրցակիցները հաջորդաբար մեղադրում էին նրան։ Նյու Յորքի ձեռնարկատերը մեծ հավակնություններ ունի կուսակցության առաջադրած նախագահի թեկնածու դառնալու համար։ Նախագահի թեկնածու Մարկո Ռուբիոն անընդմեջ բանավեճի էր բռնվում Թրամփի հետ։ Ռուբիոն Թրամփին ասում էր, թե նա Հիլարի Քլինթոնի դեմ պայքարում հանրապետական կուսակցության ամենաթույլ թեկնածուն է և որ պարտություն է կրելու։ Թրամփն էլ իր հերթին ասում էր, թե ինքը նախնական քվեարկության արդյունքներով հաղթում է Հիլարի Քլինթոնին։ Of all the people on the stage, he performs the worst against Hillary Clinton. Wrong. I beat Hillary Clinton. Դեթրոյթի հյուսիսում անցկացված բանավեճի ընթացքում նաև մի շարք անձնական վիրավորանքներ են հնչել, սակայն թերևս ամենից անհարմարը Թրամփի իր սեռական կարողության գովաբանությունն էր։ Ես նրան թեթև քաշի տեր եմ անվանել, այժմ ասածս հետ եմ վերցնում։ Ռուբիոն այնքան էլ թեթևաքաշ չէ, նա իմ ձեռքերի մասին է խոսել։ Արդյոք սրանք փոքր ձեռքեր են։ Նա ակնարկել է, որ եթե ձեռքերս փոքր են, ապա մեկ ուրիշ բանն էլ է փոքր։ Հավատացնում եմ ձեզ, ես այդ առումով ոչ մի խնդիր չունեմ։ Սենատոր Թեդ Քրուզը փորձում էր այդ երկխոսությունից դուրս մնալ, սակայն նա էլ իր հերթին ծաղրել է Ամերիկան կրկին լավագույնը դարձնելու Թրամփի արտահայտությունը։ And I don't think the people of America are interested in a bunch of bickering school children. Կարծում եմ, ամերիկացիները չեն ուզում վիճաբանող դպրոցականներին լսել։ Նրանք լուծումների, այլ ոչ թե կարգախոսների կարիք ունեն։ Հեշտ է ասել, թե պետք է ամեն ինչ կրկին լավագույն դարձնել, սակայն հարցն այն է, թե արդյոք հասկանում եք, թե ինչն էր Ամերիկան լավագույնը դարձնում։ America great in the first place. Օհայոյի նահանգապետ Ջոն Քեյսիքն էլ ջանում էր հավատացնել, որ ինքն է հանրապետականների նախագահի լավագույն թեկնածուն։ I can get the crossover votes. Ես կարող եմ հավաքել բավարար ձայներ, քանի որ միայն ես եմ ընտրապայքարի ընթացքում խոսել իրական խնդիրների մասին։ Ես երբեք չեմ փորձել այսպիսի վիճաբանությունների մասնակից դառնալ։ Ուր էլ որ գնում եմ, ինձ ասում են, թե ես բեմի վրա միակ չափահասն եմ։ The adult on the stage. Մինչ հանրապետականների մի շարք օրենսդիրներ և առաջատար գործիչներ հրաժարվում են Թրամփին աջակցելուց, ոմանք էլ աստիճանաբար հավաքվում են նրա կողքին։ Թրամփը հանրապետականների միակ թեկնածուն է, ով ի վիճակի է հավաքել անհրաժեշտ 1237 պատվիրակների ձայները նախագահի թեկնածուի հանրապետականների առաջատարի տեղը զբաղեցնելու համար։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։